Giovanni Boccaccio, Decameron, or 10-rd, novel 10-rd. Salut soi marchiză, իր հպատակների թախանձանքներից ստիպվելով ամուսնանալ, իր ցանկությամբ կին ընտրած լինելու համար, ամուսնանում է մի աղքատ գյուղացու աղջկա հետ և երկու երեխա ունենալով, նրան հավատացնում, թե երեխաներին սպանել է. Դրանից հետո ձևացնելով, թե նրանից ձանձրացել է և ցանկանում է ուրիշի հետ ամուսնանալ, բերել է տալիս իր հարազատ աղջկան, որպես թե դա իր նոր կինն է։ Իսկ կնոջը շապկանց վրնդում է տնից։ Տեսնելով, որ կինը, որին սիրում է ավելի, քան երբևէ, համբերությամբ ամեն ինչ տանում է, նա նրան նորից բերում է իր տունը, արդեն մեծացած երեխաներին ներկայացնում իրենց մորը, նրան մեծարում և հրամայում մեծարել որպես մարքիզուհու։ Երբ ավարտվեց թագավորի երկար նովելը, որ նստ երևույթին բոլորին շատ դուր եկավ, Դիոնեոն ծիծաղելով ասաց. Բարեհոգի մարդն այն, որ հաջորդ գիշերն էր սպասում, որպեսի ուրվականի ցցված պոզը ոլորեր, երկու գրոշ էլ չէր տա այն բոլոր գովեստներին, որ դուք շռայլեցիք Մեսեր Տորելլոյի հասցեին։ Ապա, գիտենալով, որ միայն իրեն է մնում խոսել, նա սկսեց այսպես. «Քնքշասիրտ դամաներ, ինձ թվում է, այս օրը նվիրվեց սուլթանների, թագավորների և նմանօրինակ մարդկանց, ուստի ձեզնից շատ հեռացած չլինելու համար, ցանկանում եմ պատմել մի մարքիզի մասին, ոչ թե նրա վեհանձնական մեծահոգության, այլ խելահեղ անմտության մասին, թեև վերջում դա նույնիսկ օգուտ տվեց. Ես ոչ ոքի խորհուրդ չեմ տա հետևել այդ անմտությանը, քանզի մեծ անարդարություն պիտի համարել, որ նա դրանից բարիք քաղեց». Մեզնից շատ առաջ Սալուցոյի մարքիզների տոհմում տան գլուխներ մի երիտասարդ, անունը Գվալտերի, որը չամուսնացած և անզավակ լինելով, իր ժամանակն անցեր կացնում ոչ այլ կերպ, քան թռչուններ ու գազաններ որսալով, բնավ չմտածելով ոչ ամուսնանալու, ոչ զավակներ ունենալու մասին, որի համար հարկ է նրան խելոք համարել։ Այդ բանը նրա հպատակներին դուր չէր գալիս, և նրանք մի քանի անգամ նրան խնդրել էին ամուսնանալ, որպեսզի ոչ թե նա անզավակ մնար, ոչ էլ իրենք անիշխան, ըստ որում առաջարկում էին այնպիսի աղջիկ գտնել, այնպիսի հոր ու մոր զավակ, որի հետ կարելի լիներ բարի հույսեր կապել։ Մի անգամ Գվալտերին նրանց պատասխանեց. «Բարեկամներ, դուք ինձ ստիպում եք անել մի բան, որ որոշել էի երբեք չանել, մտածելով, թե որքան դժվար է գտնել մի կին, որի սովորությունները համապատասխանեն մերին, թե որքան մեծ է անհամապատասխան ամուսինների թիվը և որքան ծանր է այն մարդու կյանքը, որին վիճակված է անհամապատասխան կին ունենալ. Եթե ասում եք, թե աղջիկներին անսխալ ճանաչում եք նրանց հայրերի ու մայրերի բարքից, և այդտեղից եզրակացնում, թե կարող եք ինձ համար այնպիսի կին գտնել, որ ես հավանեմ, դա անմտություն է, քանզի չեմ հասկանում, թե դուք ինչպես կարող եք իմանալ նրանց հայրերի ու մայրերի գաղտնիքները, իսկ եթե նույնիսկ իմանաք, աղջիկները հաճախ նման չեն լինում իրենց ծնողներին. Բայց քանի որ այնուամենայնիվ ցանկանում եք ինձ կաշկանդել այդ կապանքներով, համաձայն եմ ամուսնանալ, սակայն որպեսզի բանը վատ լինելու դեպքում ես ստիպված լինեմ ինձ մեղադրել, այլ ոչ թե ուրիշներին, ցանկանում եմ ինձ համար ինքս կին գտնել, ըստ որում ասում եմ, որ եթե դուք ում էլ որ առնելու լինեմ և ով էլ որ նա լինի չհարգեք որպես տիրուհու, ապա իմ մեծ վնաս ձեր պետք է զգաք, թե ինձ համար որքան ծանր է, հակառակ իմ կամքի ամուսնանալ ձեր խնդրանքով»։ Պատվական այրերը պատասխանեցին, թե համաձայն են նրա պայմանին, միայն թե նա ամուսնանա։ Գվալտերին արդեն վաղուց դուր էր գալիս հարևան գյուղում ապրող մի աղքատ աղջկա վարքն ու բարքը, և քանի որ նրան շատ գեղեցիկ էր համարում, նա մտածեց, թե նրա հետ կյանքում իրեն սփոփված կզգա։ Ուստի, այլևս այլ հարսնացու չորոնելով, մտադրվեց հենց նրա հետ էլ ամուսնանալ։ Պատվիրելով աղջկա հորը կանչել իր մոտ, նրա հետ, որ շատ աղքատ մարդ էր, Գվալտերին համաձայնության եկավ, որ աղջկան կնության է առնելու։
Այդ անելուց հետո նա հավաքեց շրջակայքում ապրող իր բոլոր բարեկամներին եւ ասաց. «Բարեկամներ, դուք ցանկանում եք, որ որոշեմ ամուսնանալ, եւ ես պատրաստ եմ այդ անելու, ավելի շուտ ձեզ գոհացնելու, քան կին ունենալու ցանկությունից մղված. Դուք անշուշտ հիշում եք, թե ինձ ինչ եք խոստացել, այն է գոհ մնալ իմ ընտրությունից եւ ձեր տիրուհին համարել նրան, ում էլ որ առնեմ, ով էլ որ նա լինի. Եվ ահա հասել է ժամանակը, որպեսզի կատարեմ խոստումս, եւ ցանկանում եմ, որ դուք էլ ձերը կատարեք. Շատ մոտ մի տեղում ես մի աղջիկ եմ հավանել, որի հետ ուզում եմ ամուսնանալ եւ մի քանի օր հետո տունս բերել. Ուստի հոգացեք, որ հարսանյաց հանդեսը շքեղ լինի եւ հարսին դիմավորեք ձեր պատվին վայել կերպով, որպեսզի ձեր խոստման կատարմամբ ես ինձ բավարարված համարեմ այնպես, ինչպես դուք ձեզ կարող եք բավարարված համարել իմի կատարմամբ»։ Բարի հպատակներն ուրախացած պատասխանեցին, թե նրա ընտրած աղջկան ով էլ որ նա լինի, կհամարեն իրենց տիրուհին եւ միշտ կմեծարեն ու կհարգեն։ Եվ դրանից հետո բոլորն սկսեցին պատրաստություն տեսնել, որպեսզի տոնախմբությունը որքան կարելի է ճոխ, շքեղ եւ ուրախ լինի։ Նույնն անում էր եւ Գվալտերին։ Նա պատվիրեց փառահեղ ու շքեղ հարսանիք սարքել եւ հրավիրել բազում բարեկամների, ազգականների, մոտերքում ապրող երևելի մարդկանց եւ շատ ուրիշների։ Բացի դրանից պատվիրեց մի աղջկա չափսով, որը նրա կարծիքով նույն կազմվածքն ուներ, ինչ որ իր հարսնացում, ձևել ու կարել բազմաթիվ շքեղ հագուստներ, միաժամանակ պատրաստել տվեց բազում գոտիներ ու մատանիներ, մի գեղեցիկ թանկարժեք պսակ եւ այն ամենը, որ անհրաժեշտ էր նորահարսին։ Երբ հասավ այն օրը, որ Գվալտերին նշանակել էր հարսանիքի համար, նա ժամը 2:30-ին հեծավ նժույգը եւ նույն նարին բոլոր նրանք, որ եկել էին նրան մեծարելու։ Կարգադրելով այն ամենը, ինչ անհրաժեշտ էր, նա ասաց. «Պարոնայք, ժամանակն է, որ գնանք հարսին բերելու»։ Ճանապարհ ընկնելով նա իր ընկերախմբով գնաց ու հասավ գյուղակը։ Աղջկա հորտանը մոտենալով հանդիպեց աղջկան, որը շտապով ջրհորից ջուր էր բերում, որպեսզի հետո մյուս կանանց հետ գնար Գվալտերիի հարսնացուի գալուստը տեսնելու։ Երբ Գվալտերին աղջկան նկատեց, անունը տալով, իսկ նրա անունն էր Գրիզելդա, մոտ կանչեց ու հարցրեց, թե հայրն ուր է։ Աղջիկն ամոթխած պատասխանեց. «Տանն է, տեր իմ»։ Այնժամ ձիուց իջնելով և բոլորին պատվիրելով իրեն սպասել, Գվալտերին մտավ աղքատիկ խրճիթը, ուր հանդիպելով նրա հորը, Ջիաննուկոլեին, ասաց. «Ես եկել եմ Գրիզելդային կնության ստանալու, բայց նախքան այդ անելը, կցանկանայի քո ներկայությամբ նրան մի երկու հարց տալ»։ Եվ դիմելով աղջկան հարցրեց. «Եթե ինքը նրան կնության առնի, արդյոք նա միշտ ջանալու է իր կամքը կատարել և չբարկանալ, ինչ էլ որ ինքը ասելու կամ անելու լինի։ Արդյոք իրեն լսելու և հնազանդվելու է, և նմանօրինակ շատ բաներ»։ Այդ բոլոր հարցերին աղջիկը պատասխանեց, թե «Այո, այդպես կվարվի»։ Այնժամ Գվալտերին, նրա ձեռքը բռնելով, դուրս բերեց տնից, պատվիրեց իր ամբողջ ընկերախմբի և մնացած բոլորի ներկայությամբ մերկացնել մինչև վերջին շորը և կարգադրելով իր պատվիրած շորերն ու ոտնամանները բերել, հրամայեց նրան շտապ հագցնել, մազերին դնել պսակը, և ապա, երբ բոլորն իր արածի վրա զարմացած էին, դարձավ ու ասաց. «Պարոնայք, ահավասիկ այն աղջիկը, որին մտադիր եմ կնության առնել, եթե նա ցանկանում է, որ իր ամուսինը լինեմ»։ Ապա դիմելով նրան, որ շվարել և իր տեսքից ճնշվում էր, ասաց. «Գրիզելդա, ուզում ես, որ քո ամուսինը լինեմ»։ Գրիզելդան պատասխանեց. «Այո, տեր իմ»։ «Իսկ ես ուզում եմ, որ դու իմ կինը լինես»։ Ասաց Գվալտերին և բոլորի ներկայությամբ պսակվեց նրա հետ և մի դսնավուր նժույգի վրա նստեցնելով, պատվավոր ուղեկցությամբ բերեց իր տունը։ Այստեղ փառավոր ու շքեղ հարսանիք և այնպիսի մի տոնախմբություն արին, որ կարծես Ֆրանսիայի թագավորի աղջկան էր առել։ Թվում էր, թե նորահարսը հագուստի հետ փոխել էր նաև իր հոգին ու սովորությունները։ Նա, ինչպես արդեն ասացինք, գեղիրան էր ու գեղեցկադեմ, և ինչքան որ գեղեցիկ էր, նույնքան դարձել էր սիրալիր, այնքան բարեհամբույր ու բարեկիրթ,
որ կարծես ոչ թե խաշնարած Giannucoli-ի աղջիկներ, այլ մի ազնվածին սինյորի դուստր, մի բան, որով զարմանք էր պատճառում յուրաքանչյուրին, ով նրան առաջուց ճանաչում էր։ Բացի դրանից նա ամուսնու նկատմամբ այնքան սիրալիր էր ու հնազանդ, որ Գվալտերին իրեն համարում էր աշխարհիս ամենաերջանիկ եւ ամենագոհ մարդը։ Ամուսնու հպատակների հանդեպ եւս այնքան քաղցրաբարո էր ու բարեհոգի, որ չկար մեկը, որ նրան հոգաչափ չսիրեր եւ սրտանց չմեծարեր, եւ բոլորն աղոթում էին, որ Աստված նրան երջանկություն, բարորություն ու բարձրացում տա։ Եվ եթե առաջ ասում էին, թե Գվալտերին Գրիզելդայի հետ ամուսնանալով այնքան էլ խելոք չի վարվել, ապա հիմա նրան համարում էին աշխարհիս ամենախելոք ու հասկացող մարդը, որից բացի ոչ ոք չպիտի կարողանար կռահել այն մեծ արժանիքները, որ թաքնված էին Գրիզելդայի աղքատիկ քուրձերի ու գեղչկական հագուստի ներքո։ Մի խոսքով, կարճ ժամանակում նա կարողացավ ոչ միայն իր մարքիզության մեջ, այլև ամենուր այնպես անել, որ բոլորին ստիպեց գովել իր արժանիքները եւ բարի գործերը, եւ ասել բոլորովին այլ բան, քան իր պատճառով ասում էին ամուսնու մասին, երբ նա իր հետ ամուսնանում էր։ Երկար չէր ապրել նա Գվալտերի հետ, որ հղիացավ, եւ երբ ժամանակը եկավ, մի աղջիկ ծնեց, որի համար Գվալտերին շատ ուրախացավ։ Բայց շուտով Գվալտերի գլխում մի տարօրինակ միտք ծագեց, այն է, երկար փորձությամբ եւ անտանելի կերպով փորձել նրա համբերությունը, եւ զայրացած ձևանալով սկսեց նրան կշտամբել ու ասել, թե իր հպատակները չափազանց դժգոհ են, որ նա հասարակ ծագում ունի, մանավանդ երբ տեսնում են, որ սկսել է երեխաներ ծնել, թե նրանք աղջկա ծնվելու համար խիստ վշտացած են եւ շարունակ տրտնջում են։ Երբ կինը այս խոսքերը լսեց, առանց այլայլվելու եւ իր բարի մտադրությանը բնավ չդավաճանելով ասաց. «Տերիմ, ինձ հետ վարվիր այնպես, ինչպես ավելի հարմար կհամարես վարվել քո պատվի եւ հանգստության համար. Ես ամեն ինչից գոհ կլինեմ, քանզի գիտեմ, որ նրանցից ցածր եմ եւ արժանի չէի այն պատվին, որին դու ինձ հասցրիր քո ողորմածությամբ»։ Այդ պատասխանը Գվալտերին շատ դուր եկավ, քանզի նա տեսավ, որ Գրիզելդան բնավ չի գորոզացել այն պատվից, որ նրան ցույց էին տվել ինքը կամ ուրիշները։ Շատ չանցած, ընդհանուր խոսքերով կնոջ հայտնելով, թե իր հպատակները նրա ծնած աղջկան հանդուրժել չեն կարողանում, Գվալտերին իր տնեցիներից մեկին սովորեցրեց եւ ուղարկեց նրա մոտ, եւ սա շատ վշտացած ձևանալով ասաց. «Մադոննա, եթե չեմ ցանկանում մեռնել, պետք է կատարեմ տիրոջս հրամանը. Նա հրամայել է, որ ձեր աղջկան վերցնեմ եւ…» Եվ այլևս ոչինչ չասաց։ Լսելով այդ խոսքերը, տեսնելով ծառայի դեմքը եւ ամուսնու ասածը հիշելով, Գրիզելդան հասկացավ, որ ծառային հրամայված է աղջկան սպանել։ Եվ ահա, օրորոցի միջից երեխային շտապանելով, նա համբուրեց եւ օրհնեց նրան, եւ թեև սիրտը սոսկալի կսկծում էր, առանց այլայլվելու տվեց ծառայի ձեռն ու ասաց. «Վերցրու, ճշտորեն կատարիր այն ամենը, որ իմ եւ քո Տերը հրամայել է»։ Սակայն երեխային այն վիճակում չթողես, որ թրջունները կամ գազանները հոշոտեն, եթե միայն նա չի հրամայել, որ այդպես վարվես։ Աղջկան վերցնելով, ծառան գնաց եւ Գվալտերին պատմեց, ինչ որ կինն ասել էր, իսկ նա կնոջ համբերության վրա զարմանալով ծառային երեխայի հետ ուղարկեց Բոլոնիա, իր մի ազգականուհու մոտ, վերջինիս ապսպրելով, որ երեխային լավ նայ ու դաստիարակի, ոչ ոքի չասելով, թե ում աղջիկն է։ Դրանից հետո եղավ, որ կինը նորից հղիացավ, եւ երբ ժամանակը եկավ, մի տղա ծնեց, որի համար Գվալտերին շատ ուրախացավ, բայց քանի որ իր արածը բավական չէր համարում, կնոջն ավելի մեծ վիշտ պատճառեց։ Մի անգամ զայրացած ձևանալով նա ասաց. «Կին, այն նորից ի վեր, ինչ այդ տղային ծնել ես, ոչ մի կերպ չեմ կարողանում հպատակներիս հետ հաշտ ապրել. Այնքան նրանք վշտացած են, որ ինձնից հետո Giannucoli-ի թորն է լինելու իրենց իշխանը. Այդ պատճառով էլ վախենում եմ, որ միգուցե ստիպվեմ մի անգամ էլ անել այն, ինչ արել եմ, եւ վերջապես քեզ թողնել եւ ուրիշ կին առնել»։ Կինը նրան լսեց անխռով հոգով եւ
չասաց ոչինչ, քան միայն այս. Տերիմ, արա ինչ կկամիս, միայն թե գոհ մնաս և ցանկությունդ բավարարված լինի, իսկ իմ մասին մի մտածիր, քանզի ինձ համար թանկ է միայն այն, որ դու ցանկանում ես։ Շատ չանցած, Գվալտերին նույն կերպ, ինչպես վերցրել էր տվել աղջկան, վերցնել տվեց և տղային, և նույն կերպ ձևացնելով, թե հրամայել է նրան սպանել, ուղարկեց Բոլոնիայում դաստիարակվելու։ Մի բան, որին կինը վերաբերվեց նույն կերպ և ասաց նույնը, ինչ որ աղջկան տանելիս։ Մինչդեռ ամուսինը չափազանց զարմացած ինքն իրեն ասում էր, թե ոչ մի կին նրա պես չէր վարվի։ Եթե Գվալտերին տեսած չլիներ, թե կինը երեխաներին ինչպես էր սիրում, երբ ինքը դեռևս թույլ էր տալիս սիրել, եթե այդ տեսած չլիներ, կարող էր մտածել, թե նա անտարբերությունից է այդպես վարվում։ Մինչդեռ հիմա հասկանում էր, որ նա վարվում է որպես խելացի կին։ Հպատակները կարծելով, թե Գվալտերին իսկապես հրամայել է երեխաներին սպանել, նրան խիստ պարսավում և դաժանմարդ էին համարում։ Մինչդեռ կնոջը խորապես կարեկցում էին, իսկ նա սպանված երեխաների համար վշտակցող կանանց միայն այն էր ասում, թե իրեն հաճելի է այն ամենը, ինչ որ նրանց ծնողին բավականություն է պատճառում։ Երբ աղջկա ծնունդից անցավ մի քանի տարի, և Գվալտերին թվաց, թե հասել է կնոջ համբերությունը վերջին անգամ փորձելու ժամանակը, յուրայիններից շատերին ասաց, թե այլևս Գրիզելդային չի կարող հանդուրժել որպես կին, թե նա հասկանում է, որ նրան առնելով ջահելություն է արել և վատ վարվել, ուստի ամեն ջանք կգործադրի, որպեսի հրոմի պապիս թույլտվություն ստանա ուրիշ կին առնելու, իսկ Գրիզելդային բաց կթողնի, որի համար բազում պատվելի անձինք նրան խիստ հանդիմանեցին, բայց նա այլ պատասխան չտվեց, քան այն, թե պետք է իր ասածը լինի։ Կինն այդ լսելով և սպասելով, որ ստիպված պիտի լինի վերադառնալ հորտունը և գուցե առաջվա պես ոչխար արածացնել և ուրիշի գրկում տեսնել նրան, ում այնքան սիրում էր, սրտի խորքում սաստիկ վշտացավ, բայց այդուհանդերձ հաստատ որոշեց դրան էլ դիմանալ, ինչպես դիմացել էր մյուս տարաբախտություններին։ Շատ չանցած, Գվալտերին պատվիրեց բերել և իրեն հանձնել որպես թե հռոմից ստացված կեղծ նամակներ և դրանք ցույց տվեց հպատակներին, իբր թե դրանցով պապը նրան թույլատրել էր ուրիշ կին առնել, իսկ Գրիզելդային թողնել։ Այնուհետև պատվիրելով նրան իր մոտ կանչել, շատ շատերի ներկայությամբ ասաց. «Կին, պապի թույլտվությամբ ես իրավունք ունեմ ուրիշ կին առնելու, իսկ քեզ թողնելու». Եվ քանի որ իմ նախնիները մեծ մարդիկ են եղել և հանդիսացել այս երկրի իշխանները, մինչդեռ քոնոնք միշտ էլ գեղջուկներ են եղել, ցանկանում եմ, որ դու այլևս իմ կինը չլինես, այլ բերածդ օժիտով վերադառնաս Ջիաննուկոլեի տունը, իսկ հետո ես ուրիշ, իմ կարծիքով ինձ ավելի համապատասխան կին կառնեմ»։ Այդ խոսքերը լսելով Գրիզելդան ոչ առանց մեծ ճիքի, հակառակ կանացի խառնվածքին արտասուքը զսպեց ու ասաց. «Տերիմ, ես միշտ գիտակցել եմ, որ իմ ստոր ծագումը բնավ չի համապատասխանում ձեր ազնվածանությանը. ընդունել եմ, որ ես ձեր կինն եմ դարձել ձեր և Աստծո ողորմածությամբ, և ինչ որ ինձ ընծայվել է, երբեք իմը չեմ դարձրել և չեմ համարել իմը, այլ հաշվել եմ փող տված. Բավական է, որ ցանկանաք ետ ստանալ, և ես հաճելի կհամարեմ վերադարձնել. Ահավասիկ այն մատանին, որով նշանվեցիք ինձ հետ, վերցրեք. Դուք ինձ հրամայում եք բերածս օժիտը տանել հետս. Այդ անելու համար ոչ դուք վճարորդի կարիք կունենաք, ոչ էլ ես պարկի ու բեռնակիր ձիու անհրաժեշտություն կզգամ, քանզի դեռ չեմ մոռացել, որ դուք ինձ առաք մերկ վիճակում. Եթե դուք վայելուչ եք համարում, որ բոլորը տեսնեն այս մարմինը, որն իր մեջ կրել է ձեզնից սերված երեխաներին, ապա ես կհեռանամ տկլոր, սակայն խնդրում եմ ի հատուցում նիմ կուսության, որը բերի այստեղ և այլևս ետ չեմ տանելու, բարեհաճեցեք թույլ տալ, որ իմ օժիտից բացի հետս վերցնեմ, գոնե մի շապիկ»։ Գվալտերին, որն ավելի շուտ ցանկանում էր լալ, քան որևէ այլ բան անել, դեմքի դաժան արտահայտությունը պահպանելով ասաց. «Լավ,
միշապիկ վերցրու հետդ։ Բոլորը, որ ներկա էին այդտեղ, Գվալտերին խնդրեցին, որ Գրիզելդային հագնելու շորտը, որպեսզի նա, որ ավելի քան 13 տարի նրա կինն էր եղել, նրա տնից դուրս չգար այնպիսի թշվառ ու խայտարակ վիճակում, ինչպիսին պիտի լիներ շապկանց գնալը։ Բայց նրանց խնդրելն արդյունք չունեցավ, և ահա, հագին մեն մի շապիկ, բոբիկ ու գլխաբաց, բոլորին աստծո ողորմությանն անձնելով, Գրիզելդան դուրս եկավ տնից և բոլոր տեսնողների լաց ու կոծի տակ վերադարձավ հորտունը։ Ջիաննա ու Կոլեն, որ երբեք չէր հավատում, թե Գվալտերին իր աղջկան կպահի որպես կնոջ, և ամեն օր այդ բանին սպասում էր, պահել էր Գրիզելդայի շորերը, որ սահանել էր Գվալտերի հետ նշանվելու օրը։ Երբ նա այդ շորերը բերեց, Գրիզելդան հակավ և սկսեց առաջվա պես հորենական տան մանր-մունր գործերով զբաղվել, արիաբար դիմանալով չարական բախտի դաժան հարվածներին։ Այդ ամենն անելուց հետո Գվալտերին յուրայիններին հասկանալ տվեց, թե կնության է ուզել Պանոգոյի կոմսերից մեկի աղջկան, և պատվիրելով հարսանիքի մեծ պատրաստություն տեսնել, մարդ ուղարկեց Գրիզելդային ասելու, որ գա իր մոտ։ Եվ երբ նա եկավ, Գվալտերին նրան ասաց. «Ես մտադիր եմ տուն բերել այն աղջկան, որի հետ վերջերս ամուսնացել եմ, և ցանկանում եմ նրա առաջին գալուստը նշանավորել. Իսկ դու լավ գիտես, որ իմ տանը չկան այնպիսի կանայք, որ կարողանան սենյակները հարդարել և անել այն ամենը, որ անհրաժեշտ է նման տոնախմբության համար. Այդ պատճառով էլ դու, որ այդ տնային գործերը բոլորից լավ ես անում, կարգի բեր այն ամենը, ինչ որ անհրաժեշտ է. Հրավիրիր ցանկացածը դամաներին և նրանց այնպես ընդունիր, ինչպես եթե ինքդ լինեիր տան տիրուհին. Իսկ հարսանիքը վերջանալուց հետո կարող ես գնալ քո տունը»։ Թեև այդ խոսքերից յուրաքանչյուրը դաշույնի պես խոցեց Գրիզելդայի սիրտը, որը Գվալտերի նկատմամբ տածած սիրուց հրաժարվել էր ոչ այնքան, որքան իր երջանկությունից, նա պատասխանեց. «Տերիմ, համաձայն եմ և պատրաստ»։ Եվ ռոմանոլյան կոշտ քաթանից կարած շորերով, մտնելով այն տունը, ուրկից ոչ շատ վաղուց դուրս էր եկել շապկանց, սկսեց սենյակներն ավլել ու հարդարել, պատվիրեց դահլիճներում գորգեր կախել ու հատակին կարպետներ փռել, զբաղվեց կերակուրները պատրաստելով, ինչպես հետին աղախինը ամեն բանի ձեռք զարկեց, և հանգստացավ միայն այն ժամանակ, երբ ամեն ինչ պատրաստել ու կարգադրել էր ինչպես որ հարկն է։ Այնուհետև պատվիրելով Գվալտերի անունից հրավիրել շրջակայքում ապրող բոլոր դամաներին, սկսեց սպասել տոնախմբությանը։ Եվ երբ հարսանիքի օրը հասավ, չնայած որ քուրձեր էր հագած, ազնվազարմ կնոջ վայելչությամբ ու քաղաքավարությամբ սիրալիր կերպով դիմավորեց եկած դամաներին։ «Գվալտերին, որ իր զավակներին հոգատար կերպով դաստիարակել էր տալիս Բոլոնիայում, Պանագոյի կոմսերից մեկի հետ ամուսնացած իր ազգականուհու մոտ, և որի աղջիկն արդեն 12 տարեկան չտեսնված մի գեղեցկուհի էր, իսկ տղան 6 տարեկան էր դարձել, մարդ ուղարկեց Բոլոնիա իր ազգական կոմսի մոտ, վերջինիս խնդրելով, որ աղջկա և տղայի հետ գա Սալուցո, հետը հարուստ և պատվավոր անձանցից կազմված շքախում բերի, և բոլորին ասի, թե աղջկան տանում է Գվալտերի հետ ամուսնացնելու, և նրա ով լինելը ոչ ոքի չհայտնի. Անվանի ազգականը, ամեն ինչ մարքիզի ասացի պես անելով, ճանապարհ ընկավ և շատ օրեր չանցած, աղջկա, սրա եղբոր և իր ազնվական շքախմբի հետ ճաշի ժամին հասավ Սալուցո, ուր տեղիս բոլոր բնակիչները և շրջակայքում ապրող հարևաններից շատերը հավաքված սպասում էին Գվալտերիի նոր կնոջը։ Երբ վերջինս իրեն դիմավորող դամաների ուղեկցությամբ մտավ այն սրահը, ուր սեղան էր բացված, Գրիզելդան հենց այդպես, քուրձեր հագած, սիրալիր կերպով ընդառաջ ելավ ու ասաց. «Բարի գալուս, տիրուհի»։ Դամաներին, որոնք Գվալտերին բազմիցս, բայց իզուր խնդրել էին, որ կամ Գրիզելդային թույլ տա մնալ սենյակներից մեկն ու մեկում, կամ նրան տրամադրի առաջվա հագուստներից որևէ մեկը, որպեսզի նա այդ տեսքով չերևա հյուրերի առաջ, սեղան նստեցրին,
Եվ նրանց սկսեցին սպասավորել։ Բոլոր նակնապիշ նայում էին աղջկան եւ յուրաքանչյուրն ասում էր, թե Գվալտերին լավ փոխանակում է կատարել, բայց ի թիվս այլոց նրան եւ նրա եղբորը շատ գովեց եւ Գրիզելդան։ Գվալտերին, որը կարծես ուզածին չափ փորձել էր կնոջ համբերությունը, տեսնելով, որ ոչ մի նորություն նրան բոլորովին չի փոխում եւ հավատացած լինելով, որ դրա պատճառը տկարամտությունը չէ, քանի որ նրա խելքը լավ գիտեր։ Մտածեց, թե հասել է ժամանակը նրան հանելու այն վշտալի հոգեվիճակից, որ նա, ինչպես ինքը կարծում էր, սկողում է իր անայլայլությամբ։ Դրա համար է, բոլորի ներկայությամբ նրան մոտ կանչելով ժպտալով ասաց. «Ինչ կասես նորահարսի մասին»։ «Տեր իմ», ասաց Գրիզելդան, «նա ինձ շատ է դուր գալիս, և եթե նույնքան խելոք է, որքան գեղեցիկ, որին համոզված եմ, ամենևին չեմ տարակուսում, որ դուք նրա հետ կապրեք որպես աշխարի ամենաերջանիկ մարդը. Բայց ամբողջ սրտով խնդրում եմ, մի պատճառեք նրան այնպիսի վերքեր, որ պատճառեցիք այն մյուս կնոջը, որ մի ժամանակ ձերն էր, քանզի հավատացած եմ, նա հազիվ թե դիմանա ինչպես ավելի ջահել լինելու, այնպես էլ այն պատճառով, որ փափկասուն է, մինչդեռ այն մյուսը մանուկ հասակից շարունակ տքնել էր ու աշխատել»։ Գվալտերին տեսնելով, որ Գրիզելդան հաստատ համոզված է, որ աղջիկն իր կինն է դառնալու, և այնուամենայնիվ նրա մասին լավից բացի ոչինչ չի ասում, նրան նստեցրեց կողքին ու ասաց. «Գրիզելդա, արդեն հասել է ժամը, որ դու ճաշակես համբերությանդ պտուղը, իսկ այն մարդիկ, որ ինձ դաժան, անարդար ու խստաբարո էին համարում, իմանան, որ այն ամենով, ինչ արել եմ, հետապնդում էի մի նախամտածված նպատակ, ցանկանալով քեզ սովորեցնել կին լինել, նրանց սովորեցնել, թե ինչպես պետք է կին ընտրել ու պահել, իսկ ինձ համար ձեռք բերել մշտական հանգստություն այնքան ժամանակով, քանի դեռ հետդ պիտի ապրեմ, մի բան, որ ամուսնանալիս վախենում էի, թե չունենամ. Ահա թե ինչու փորձելու համար ես քեզ խոցել ու վիրավորել եմ, ինքդ էլ գիտես, թե ինչ ձևերով. Եվ քանի որ ոչ մի անգամ չտեսա, որ դու խոսքով կամ գործով խուսափեիր իմ ցանկությունը կատարելուց, և քանի որ ինձ թվում է, որ քեզնից կստանամ փափագածս մխիթարությունը, մտադիր եմ մի անգամից վերադարձնել, ինչ որ քեզնից խլել եմ տարիներ շարունակ, և ամենայն քնքշությամբ ապաքինել այն վերքերը, որ քեզ պատճառել եմ. Ուստի նրան, ում իմ կինն ես համարում, և նրա եղբորն ուրախ սրտով ընդունիր իբրև իմ և քո զավակներին, սրանք այն երեխաներն են, որոնց քո և շատերի կարծիքով ես դաժանաբար սպանել էի. Իսկ ես քո ամուսինն եմ, որը աշխարում ամենից շատ քեզ է սիրում, և կարծում եմ կարող է պարծենալ, որ ոչ ոք իր կնոջից այնքան գոհ չէ, որքան ինքը»։ Այդ ասելով, նա Գրիզելդային գրկեց ու համբուրեց, և նրա հետ միասին, որ ուրախությունից լալիս էր, դիմեց դեպի այն տեղը, ուր իր լսածից շվարած նստած էր աղջիկը։ Խանդաղատագին լգրկելով աղջկան և իր եղբորը, նրանք փարատեցին նրա և այնտեղ գտնվողներից շատերի թյուր կարծիքը։ Ուրախացած դամաները սեղանից վեր կենալով, Գրիզելդայի հետ միասին գնացին նրա սենյակը և վրայից քուրջերը հանելով, հագցրին իր ամենագեղեցիկ հագուստներից մեկը և որպես տիրուհու, որպիսին նա թվում էր և ցնցոտիների մեջ, նորից տարան դահլիճը։ Այստեղ նա շատ ուրախացավ իր երեխաներով, և քանի որ այդ պատճառով բոլորի տրամադրությունը բարձրացավ, քեֆն ու ուրախությունը կրկնապատկվեց և տևեց մի քանի օր, իսկ Գվալտերին բոլորը շատ խելոք մարդ համարեցին, թեև գտնում էին, որ այն փորձությունները, որոնց նա ենթարկել էր կնոջը, չափազանց դաժան ու անտանելի են եղել։ Բայց բոլորից ավելի խելոք համարեցին Գրիզելդային։ Մի քանի օր հետո Պանագոյի կոմսը վերադարձավ Բոլոնիա, իսկ Գվալտերին Ջիաննուկոլեին առաջվա գործից կանելով, որպես աներոջ լավ վիճակի արժանացրեց։ Այնպես որ նա շատ լավ ապրեց և ի մեծ մխիթարություն իր,
այդպես էլ կնքեց իր ծերությունը։ Իսկ այնուհետև աղջկան տալով մի անվանի մարդու նա սփոփված հոգով երկար ապրեց Գրիզելդայի հետ, շարունակ կարեցածին չափ հարգելով ու մեծարելով նրան։ Ինչ կարելի է ասել այս արդիվ, եթե ոչ այն, որ նույնիսկ աղքատիկ խրճիթներում երկնքից իջնում են աստվածային հոգիներ, ինչպես որ արքայական սրահներում հայտնվում են այնպիսիք, որոնք ավելի շուտ արժանի պիտի լինեին խոզ արածացնելու, քան մարդկանց վրա իշխելու։ Գրիզելդայից բացի ով կկարողանար ոչ միայն անարցունք, այլև ուրախ դեմքով դիմանալ այն դաժան ու չլսված փորձություններին, որոնց ենթարկվել էր Գվալտերի կողմից։ Եվ տեղին կլիներ, եթե վերջինս այնպիսի կին ունենար, որը նրա տնից շապկանց վռնդված լինելով գտներ որևէ մեկին, որը նրա բուրդն այնպես կգզեր, որ լավ հագուստ դուրս կգար։ Դիոնեոյի նովելն ավարտվեց, և դամաները բավականին խոսեցին դրա մասին, մեկն այս ասելով, մեկն այն, մեկը դրա մեջ մի բան չհավանելով, մեկը մի ուրիշ բան գովելով։ Երբ թագավորը երկնքին նայելով և տեսնելով, որ արևը դեպի մայրամուտ է թեքվել, տեղից վերջ կենալով սկսեց այսպես խոսել. «Չքնաղ դամաներ, կարծում եմ ձեզ հայտնի է, որ խելոքությունը միայն այն չէ, որ մարդ կարողանա անցած բաները հիշել և ներկայումս կատարվողները հասկանալ. Իմաստունները մեծ խելքի նշան համարում են այն, որ մարդ կարողանում է թե առաջինների և թե մյուսների օգնությամբ կանխատեսել նախ ապագայում լինելիք բաները. Վաղը, ինչպես գիտեք, կլրանա երկրորդ շաբաթը, որ մենք դուրս եկանք Ֆլորենցիայից, որպեսզի մեր առողջությունը պահպանելու համար փոքրինչ զվարճանայինք, խուսափելով այն վշտերից, ցավերից ու դառնություններից, որ մեր քաղաքում անպակաս են ներկայիս մահտարաժամը սկսվելուց հետո. Մենք, կարծում եմ, այդ բանն արեցինք վայելուչ կերպով, քանզի չնայած, որ այստեղ պատմվեցին նաև ուրախ և թերևս վավշահարույց նովելներ և մենք շարունակ լավ ուտում, խմում, խաղում ու երգում էինք, մի բան, որ թուլակամներին առհասարակ մղում է դեպի նվազ, քան պարկեշտ արարքներ, չնայած դրան, ես չնկատեցի ոչ մեր, ոչ էլ ձեր կողմից թույլ տրված ոչ մի շարժում, ոչ մի խոսք և առհասարակ ոչ մի այնպիսի բան, որ արժանի լիներ կշտամբանքի, և ինձ թվում էր, թե տեսնում եմ միայն ազնիվ ու մշտական համերաշխություն, եղբայրական անխախտ մտերմություն, որն անկասկած ինձ չափազանց հաճելի է, ի պատիվ և հոգուտ ինչպես ձեր, այնպես և իմ։ Դրա համար էլ, որպեսզի երկար ընտելությունից ձանձրույթի որևէ զգացում չառաջանա, և որպեսի ոչ ոքի առիթ չտանք մեր երկար մնալը դատապարտելու։ Եվ քանի որ մեզնից յուրաքանչյուրն իր օրն ստացել է իր բաժին մեծարանքը, որ դեռ շարունակվում է իմ նկատմամբ, կարծում եմ, որ ձեր համաձայնության դեպքում վայելուչ բան արած կլինեք, եթե վերադառնանք, ուրկից եկել ենք։ Էլ չասած, որ եթե լավ մտածեք, կտեսնեք, որ մեր ընկերախումբը, որի մասին շրջակայքում արդեն շատերն են իմացել, կարող է այնքան մեծանալ, որ մեզ համար ամեն բավականություն չքանա։ Ուստի եթե համաձայն եք խորհրդիս, ինձ տրված պսակը ես կպահպանեմ մինչև մեր մեկնելը, որը մտադիր եմ գլուխ բերել վաղը։ Եթե այլ բան եք որոշել, ապա ես արդեն մտածել եմ, թե հաջորդ օրվա համար ում եմ թագադրելու։ Դամաներն ու երիտասարդները շատ խոսեցին ու վիճեցին, բայց ի վերջո օգտակար և վայելուչ համարեցին թագավորի խորհուրդը և որոշեցին նրա ասացի պես վարվել։ Այդ պատճառով էլ պատվիրելով արքունապետին կանչել, թագավորը նրան ասաց, թե նա առավոտյան ինչ պետք է անի, և ընկերախումբն արձակելով մինչև ընթրելու ժամը ոտքի կանգնեց։ Դամաներն ու մյուսները վեր կացան և ոչ այլ կերպ, քան սովորականի պես անznատուր եղան որն այս, որն այն զվարճանքին։ Երբ ընթրիքի ժամը հասավ, նրանք մեծ հաճույքով նստեցին ընթրելու, որից հետո սկսեցին երգել, խաղալ ու պարել։ Իսկ երբ Լաուրետտան գլխավորեց պարը, թագավորը Ֆիամետային հրամայեց մի կանցոն երգել, և նա դուրեկան ձայնով սկսեց այս կերպ. «Եթե սերն առանց խանդի հայտնվեր, արար աշխարում չէր ճարվի մի կին,
որ այնժամ ինձնից բախտավոր լիներ։ Եթե ի դեմս իր սիրահարի կնոջը պետք է հաճույք պատճառի, զվարթությունը պարմանյական, վեհանձնությունը ոգին առնական, խելքը կամ ձիրքը պերճախոսության, ապա ես անշուշտ սիրուհին եմ այն, որի սիրույն այդ շնորներն անգին, բախտն առատորեն տվել են նրան, ում հետ կապել եմ իմ սիրտն ու հոգին։ Սակայն քանի որ չեմ տարակուսում, այլ կանայք պակաս խելոք չեն ինձնից, ապա ես անվերջ դողում եմ ահից, սիրույս համար վատ վախճան սպասում, միշտ վախենալով, որ ուրիշներն էլ կտենչան նրան, ով կյանքս է խլել։ Եվ ահա հենց այն, որը իմ միակ երանությունն է, դարձել է պատճառ, որ ես հարաչեմ միաժամանակ լքվելու մտքից դողամ չարաչար։ Եթե Տերս ինձ իր սիրով նույնքան հավատ ներշնչեր, որքան քաջությամբ, ես չէի խանդի, բայց տղամարդիկ անվերջ փոխում են սիրո առարկան և մեզ միշտ խափում կեղծավորությամբ, հենց այդ է, որ ինձ հուզում է սաստիկ, և ամբողջ հոգով մահ եմ փափագում, երբ նայում է նա մի ուրիշ կնոջ, կասկածն է իսկույն հոգիս համակում, ուստի և կանանց աղաչում եմ ես, որ ինձ երբևէ չանարգեն այդպես, բայց թե գիտենան, որ մեկը խոսքով, իր ակնարկներով կամ փայփայանքով ջանում է նրան խլել իմ ձեռից, ապա թող զրկվեմ ես իմ աչքերից, եթե չպատժեմ և այնպես չանեմ, որ նա նզովի քայլն իր անխոհեմ։ Երբ Ֆիամետան իր կանցոնն ավարտեց, Դիոնեոն, որ նստած էր նրա կողքին, ծիծաղելով ասաց. «Դուք մեծ հաճույք պատճառած կլինեիք, եթե բոլորին ասեիք, թե ձեր սիրածնով է, որպեսզի անգիտաբար ձեր ձեռքից չխլեին, քանի որ դրա համար չափազանց շատ եք զայրանում»։ Ապա երգեցին մի քանի այլ կանցոններ, և երբ գիշերն արդեն կես էր եղել, թագավորի հրամանով գնացին հանգստանալու, իսկ երբ բացվեց նոր օրը, բոլորը վերկացան և այն բանից հետո, երբ արքունապետը նրանց իրերը ճամփել էր, խելամիտ թագավորի առաջնորդությամբ բռնեցին Ֆլորենցիայի ճանապարհը։ Երեք երիտասարդները, 7 դամաներին թողնելով Սանտա Մարիա Նովելլայում, ուրկից միասին դուրս էին եկել և նրանցից հրաժեշտ տալով գնացին այլ զվարճություններ փնտրելու, իսկ դամաները, երբ հարմար համարեցին, ծրվեցին ու գնացին իրենց տները։